Չլինում, ես կարող անում, բայց կատ ենց բանվոր չենք կարող անում, ինչ պետք կանենք, որ կարող անենք, ինչ կան փորձ են, դե փորձի ենք կան, միջև կարող անես լացես, բանջվի, որ կարող անես, չէ, դու շատ չես փորձում, ասա, դու ասեցի, որ պիտի շատ փորձ են, չէ, դե փորձի, մյուս կողմից փորձի, մյուս կողմից փորձի, այդ անցել է փորձ Հելու փորձի ատամով ուգնես կես։ Ատամով։ Դե իմա մի հատ երկու կողմից փորձի նորից, այդ ընց։ Ուզում ենք չէ մեջինը ուտենը։ Դա մեր պետի տանջում ենք, որ հասնենք մեջինին, նորից փորձի, դես կողմից նորից փորձի։ Ինքան փորձի միջև բացվի ման։ Միքի ճուժեղ արա։ Բա միքի ճուժեղ բացի հետի, որ ես եմ ուտեմ։ Ինձ պիտի օգնես, չէ։ Հա, բայց դու պիտի հիմա հետի արդեն նենց անես, որ կարողանաս բացես, հրա բացի։ Չեմ թողի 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 թողի։ Ակպին բրնի ուժեղ քաշի։ Նորից փորձի։ Ենքան փորձի, միջև կարողանաս։ Չեմ կարա չկա, ես կես շատ ասում դրա մասին։ Հա, տեսար երկը գտար ման, տեսար կարողացար, ապրես։